Ah,
assim. Mira o pé, mira o pé. Mira o pé. Դրանք դուք կարող եք մեկնաբանել, ինչ է դերային տակում արդյոք։ Ես լրատվական ուտել, դիմեք մեր լրատվական իրան կպատասխանի։ Ուղղակի չի հասկացում ինչ է ընտանի, բայց չի։ Դուք տեղակ եք ինչ են։ Հասկան, բայց չեմ հասկանում միջակա։ Չեմ կգերնում։ Դուք չեք մեկնաբանի, ինչ եք մարդկանց ծրում։ Go, go, go. Hey, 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 h
Brennen das, Tarek! Duk vansar terra ke ka incho ya Ну, чего? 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 Ну, чего?